Ադրբեջանը մշակել է Արցախի տնտեսական շրջանում 13 հանքատեղի քարտեզ, թե կոնկրետ ինչ հանքերի մասին է խոսքը, չի հաղորդվում, բայց նշվում է, որ ըստ փորձագետների Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածները հարուստ են ոսկու պաշարներով։ Ադրբեջանի կառավարությունն արդեն կնքել է Զանգելանի և Խարվաճարի ոսկու հանքավայրերի հորատման աշխատանքների պայմանագիրը, բայց ոչ միայն հորատման աշխատանքները սկսել է անراجեշտե սпасել ականազերծմանը։ Մինչդեռ Ադրբեջանը բազմից է հայտարարել է, որ ականապատ տարածքների քարտեզները Հայաստանն իրենց չի դรามադրում։ Ըստ Ադրբեջանի կառավարության ավելի քան 50 ընկերություն, որոնք ոչ միայն այդ տարածքների Ադրբեջանի հisկողության տակ անցնել է, շահագործել են Ղարաբաղի հանքերը, նամակ են հղել Ադրբեջանին ցանկություն հայտնելով շարունակել իրենց գործունեությունը։ Եթե հավատանք ռուսական աղբյուրներին, ապա Արցախի տարածքների vosk-ին հետաձգրել են այդ Բրիտանական օֆշորային Lidian International-ի Երևանյան դուստը, Lidian Armenia ընկերությունը Ադրբեջանում շփոթության մեջ են։ Չեն հասկանում Lidian Armenia-ի այս ցանկությունը իսկապես բիզնես նախագիծ է, թե ներքաղաքական սկանդալի հերթական դրսևորում։ Եվ երկրորդ ու ամենագլխավորը՝ ճշտամի երկրի համար անհասկանալի է, թե ինչու է հայտը ներկայացվել Lidian Armenia-ի, այլ ոչ թե գլխադասային Lidian International-ի անունից։ Ադրբեջանական նյուհա լազն այս թեմայով հոդված է հրապարակել, որի հոդվածագիրը Լիդիան Արմենիայի անվանհետ կապված տեղեկատվական արտահոսքը նշանացրել է Պորսնական փուչիկի եւ հարցադրում արել։ Արդյոք Ադրբեջանը պատրաստ է ընդունել հայկական նախապատմություն ունեցող ընկերությունը՝ նախքան Երևանի հետ լիարժեք խաղաղության պայմանագրի ստորագրումը։